Արև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության սեպտեմբերի 3-ի հերթական նիստը։ Մինչև նիստի բնորակարգին անցնելը, ուզում եմ մի փոքրիկ տեղեկատվությամբ կիսվել։ Մենք, ինչպես գիտեք, շարունակական աշխատանքներ ենք տանում էլեկտրոնային կառավարման նոր գործիքների ներդրման նպատակով և 2020 թվականի ՄԱԿ-ի էլեկտրոնային կառավարման զարգացման ցուցիչի համաձայն Հայաստանը 193 երկրների ցանկից զբաղեցրել էր 68-րդ տեղը, նախորդ ձեկության համեմատ բարելավելով իր դիրքերը 19 կետով, ընդ որում էլեկտրոնային մասնակցության ցուցիչով Հայաստանը ընդգրկված է ամենաբարձր վարկանիշ ունեցող երկրների ցանկում։ Մենք ցանկանում ենք էլեկտրոնային կառավարման գործիքների միջոցով էլ ավելի խթանել քաղաքացիների ներգրավվածությունը որոշումների կայացման գործընթացում։ Այս առումով ուզում եմ տեղեկացնել, որ գործարկվել է էլեկտրոնային ժողովրդավարության և մասնակցային կառավարման ևս մեկ կարևոր գործիք՝ հանրագրերի էլեկտրոնային միասնական հարթակը e-petition.am կամ հայատար հանրագիր.hi domain-ների ներքո, որպեսի ավելի պատկերավոր լինի, սա change.org հարթակի հայկական տարբերակն է։ Եվ ուզում եմ հանրագրի մասին մի փոքր նաև խոսել, որ հանրագիրը հանրային նշանակություն ունեցող հարցերի վերաբերյալ գրություն է, որի միջոցով մեր քաղաքացիները կարող են ներկայացնել տնտեսական, քաղաքական, սոցիալական և այլ ոլորտներին վերաբերող հարցերի կարգավորման կամ գործող իրավակարգավորումների կատարելագործման վերաբերյալ առաջարկություններ, կամ էլ կոնկրետ պետական, տեղական և ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց գործունեության թերությունների շտկման կամ գործունեության բարելավման մասին հաղորդում։ Այսպիսով հանրագրերի էլեկտրոնային միասնական հարթակը հնարավորություն է տալու էլեկտրոնային եղանակով ներկայացնել անհատական և կոլեկտիվ հանրագրեր, աջակցել ներկայացվող նախաձեռնություններին, հետևել հանրագրի ընթացքին, էլեկտրոնային եղանակով ստանալ հանրագրի պատասխանը։ Ուզում եմ հատուկ շեշտել, որ այս հարթակում տեղի ունեցող պրոցեսներին կառավարությունը մեծ ուշադրությամբ հետևելու է և ականջալուր է լինելու։ Այժմ անցնենք կառավարության նիստի օրակարգին։ Օրակարգը բաժանված է, օրակարգում ունենք 38 հարց, օրակարգի վերաբերյալ հարցեր, առաջարկություններ։ Պարոն Բադասյան, խնդրեմ։ Շնորհակալ